Երկար ժամանակ ինձ չէր հիշում։ Խելնի։ Հա, բավական երկար է չենք հանդիպել։ Բայց դու ինչպես միշտ փայլում ես քո ինքնավստահ դաջ բնավորությամբ։ Ձեր սիրալիությունը չի փոխվել։ Լավ, ես գնամ, դահաճություն չապրեք։ Է, նստի, ոչինչ, կդիմանամ մի կերպ։ Եթե կանչել եմ, ուրեմն զողողությունների կգնամ։ Սպարտակ Գյուլովիչը ոնց է։ Լավ, գնացել է հանգստանալու։ Որ գնամ, կասեմ, որ Արթուրիկը հետաքրքրվում էր։ Բայց ինչո՞ւ շուտ մոռացար Սպարտակ Գյուլովիչին։ Արթուրը չի մոռացել Սպարտակ Գյուլովիչին։ Դա միայն թվում է։ Ինձ պետք է, որ դու հետևես մեկին ու նրա մասին ինֆորմացիա հաղորդես։ Մի ողջ համակարգ ձեռքիդ տակ է։ Երբ ուզես, ում ուզես, կարող ես հետևել։ Ումից ուզես, կարող ես ինֆորմացվել։ Ես քո ինչին եմ պետք։ Թե ես ինչ-որ նոր բան ես մտածել, ինձ ուզում ես ներքաշել նոր պատմության մեջ։ Որովհետև այն մարդը, որին պետք է հետևես, կարող է եւ անժել նա։ Իսկ դու սերտորեն կապված ես անժելի պատմության հետ, իսկ քեզանից լավ ոչ ոք չի կարող բավարարել իմ պահանջը։ Նորից նույն պատմությունը։ Անժելը չկա։ Ինքը չէր կարող ողջ մնալ։ Ում ես գտել, որ ես պետք է հետևեմ, հա՞։ Ես ի՞նչ նոր ծուղա կա։ Ում համար, իմ համար, հա՞։ Իմ ես ինչ եմ ասում։ Խոսքը գնում այն կնոջ մասին, այն լրագրողի, որ Անժելի նամակը փոխանցել էր ինձ։ Ինչ կասկածում ես, որ նա Անժելն է։ Չէ, կասկածում եմ, որ ես եմ հայտնվել ծուղակում։ Ում։ Հենց դա էլ ուզում եմ էլի պարզել։ Իմ օգնությամբ։ Քեզնից լավ ոչ ոք իրազեկ չի Անժելի պատմությանը։ Բայց ես կարող եմ մերժել։ Ինչո՞ւ։ Դնախ, որովհետև ես վաղուց Բալայանների մոտ չեմ աշխատում ու պարտավոր չեմ ձեր հրամանները կատարել։ Երկրորդ, մենք իրար չենք վստահում։ Ու երրորդը, ես ո՞նց իմանամ այդ Անժելնա թե լրագրող Նատալի Ավաքյանը։ Լավ էլ փայլուն հիշողություն ունես, հիշում ես անուն ազգանունը։ Մասնագիտական է։ Սպարտակ Գյուլովիչը կփաստի։ Կասկած չունեմ։ Ինչպես նաև վստահ եմ, որ հիշողությունը քեզ կօգնի բարձելու այդ կինը Անժելնա թե Նատալին։ Ես կարող եմ հրաժարվել։ Կարող ես, բայց չես հրաժարվի։ Այո, որովհետև քեզ հնարավորություն անձեռնվել, ապացուցելու, որ դու այսքան տարի ի սրտե մաքուր ծառայել ես Բալայանների ընտանիքին։ Այսչափ ինքնավստահությունը ցիծաղելի է։ Մինչ հետևում ես Նատային, ես քո համար լավ հնարավորություն ա ստեղծված, Արթուր, որպեսզի կարողանաս մաքրվես, խիղճդ հանգիստ լինի, դու ինքդ հանգիստ լինես, որ խառնված չես Անժելի մահվան մեջ։ Թշնամուդ բացը հայտելու լավագույն տարբերակը նրան ձեռքի տակ պահելն ա։ Դա, ես ո՞նց եղավ, որ հետներս եկար։ Չգայից ես հետ։ Չէ, տանն ուզում էր հարցնել ուղակի, այդ ո՞նց եղավ, որ չսպասեցիր Միշկա, որ իր ավտոն թռնես նստես։ Դե Միշկա բռատն չէ դառել։ Դուք բոլորդ բզբզում եք։ Սպասեք, հեսա կասի Միշը կարգին տղայա, ինչ եք իրան բան ասում։ Կամ էլ կասի Միշի իմ բռատն է։ Էլի որ իմ բռատն է։ Ուրիշ հարցեր ունեք։ Ես ունեմ։ Էտ ո՞վ է քեզ այդպես վատ խոսելաձև սովորեցրել։ Տավ, նա ժամանակին կարգին տղա էր, սենց բերան բաց չէր, էդ ո՞նց եղավ տենց։ Շատ ես փչացել, հա, մարդկային լրի որակներից զրկվել ես, լավ չի։ Ինչ եք տվել Միշին, որ չեք կարում առնեք։ Ես որ բան չեմ տվել ու ոչ մի բան էլ չեմ ուզում։ Ես էլ բաս։ Դու մնացիր։ Ես պրոբլեմ չունեմ։ Դե իրար հասկացանք։ Թխի դետոգա։ Ոնց որ։ Հիմա ասեմ, ես ինչի եկա ձեր հետ։ Մի աս աղբերս, գոհենք, չենք ուզում իմանանք։ Դուք իմ աղբերներն եք։ Այդքան է Էրիկա, էլ մի շարունակի, վսյո։ Չի ասեմ, սպասեցի Միշին, որ իրանք մենա գնային։ Ինչ տղա ես, է դու դավ։
Ամեն բարենպաստ պայմանները ստեղծում ես էլի Միշի համար։ Հիմա լսում ես ինձ ուշադիր։ Դու քես ընդեղ խելոք ես պահելու։ Ես երբեմն ինձ վատ պահե։ Քավորն էլ չզանգես, Տանո ջան։ Չէ, երևի ասելա ընդեղ մեզ է սպասում։ Իջ շատ ենք մնալու։ Այդ դեռ պարզ չի, կհասնենք տեղ պարզ կլինի։ Բայց մարդ ես, կարող է Բաբին ու Միշին ընդեղ էլ ամուսնացնենք։ Դու սուս, Լիլիից հետո ես քո հետ չեմ խոսում։ Ես ճապուրն չեք տենում։ Սաղիս խաթրին կապնում է։ Հեսա Լիլիին էլ որ բանասի, վսյո, կկործնենք Միտուսին ու մեկ էլ ես իմ երբ գտնենք։ Ախպեր ջան, մի քիչ բացեմ էլի պատուհանը, հա։ Բայց Յուրի Բալայանն ասում էր, որ դու գիտեմ։ Գիտեմ ինչ էր ասում Յուրի Բալայանը։ Ես արդեն հանդիպել եմ նրան։ Դու իմ անժելն ես։ Գիտեք, անկեղծ եմ ասում, ես շատ կուզեի ձեզ դրական պատասխան տալ։ Նայն ձեր աչքերում ուրախություն տեսնելու համար։ Բայց ես անժելը չեմ։ Բայց Յուրի Բալայանը այնպիսի բաներ էր ասում, այնպիսի փաստարկներ էր առաջ քաշում, որ… Հասկանում եմ, ես արդեն պատկերացնում եմ, թե Յուրի Բալայանը ձեզ ինչեր կարող էր ասած լինել։ Բայց ուղղակի խնդրում եմ, որ չխափնվեք։ Ախր ինչպես կարող եմ ես ձեր դուստրը լինել։ Թեկուզ, այո, շատ նման եմ ես նրան։ Ինչի համար և ինքս է խուճապի մեջ ընկել։ Այ հենց դրա համար էլ ես առանց հարցնելու վերցրել էի ձեր դստեր նկարը։ Բայց որ այդպես էր, ինչի հանկարծ անհետացար։ Ես ու Բալայանը եկանք քո տուն, դու չկայիր։ Բալայանը ասաց, որ դու այդ բնակարանը հանձնել ես։ Ես քաղաքում չէի։ Եվ այդ բնակարանը, որտեղ դուք եկել եք, դա վարձակալած էր։ Իսկ հիմա ես նոր բնակարան եմ գտնել։ Խնդրում եմ, դեզ ինչի եք ուզում։ Պետք չի, հանգստացեք։ Ուրախացել էի։ Երեխու պես հավատացել ու ուրախացել էի, որ դու իմ անժելն ես, որ իմ աղջիկը ողջը։ Ցավում եմ, անգամ ինձ մեղավոր եմ զգում։ Բալայան ինչի այդպիսի բան արեց։ Որպիսի մաքրի ինքն իրեն։ Եթե ես ձեր դուստրը լինեի, ինքը անմիջապես բոլոր մեղադրանքներից կազատվեր։ Ինչ արած, պիտի համակերպվեմ։ Ես գիտեի, որ Բալայանը հասցրած կլինի ձեզ կեղծ հույսերով լցնել։ Ինչի համար էլ շտապեցի ձեզ հետ հանդիպել, որպիսի հարվածը հետո ավելի ուժգին չլիներ։ Ու ես հետո ձեր առջև սևերես չլինեի։ Ապրես, իսկ հիմա ես գնամ, ինձ այդքան էլ լավ չեմ զգում։ Ես ձեզ կուղեկցեմ, ես ձեզ մենակ չեմ թողնի։ Կարիք չկա։ Չէ, ես չեմ կարող ձեզ մենակ թողնել, դուք ձեզ լավ չեք զգում։ Եթե ես իմանայի, որ դուք այսքան վատ կզգաք, ես կգայ ձեր տուն, մենք դրսում չէինք հանդիպի։ Բալես, Տարգմյանի, չեմ մեռնի։ Ապեր, արի։ Ինձ հետ եք։ Արի։ Բարը ձեզ։ Բարը, են ընձուղթ նուրը։ Ինչ ընձուղթ։ Են տանտանինոն, են բոմշտանոն։ Սենց տեղը բերեցիր, ճանաչեցիր, մյատ գնալը տապով իրան կանչի։ Բայց ինչ եք ուզում իրանից։ Են ինչ որ իրանից եմ ուզում, քեզ դիշ չեմ կարա ստանա, ունեցար դավա եղար մյատ կանչելու։ Չեմ կարող իրան կանչել։ Իս բաղված է, կարող է մյատ աղջիկ երեխու հետ եկել ամոտը, հմ։ Ոչ տանոն, ոչ ֆրիկը, ոչ վիտուսը այստեղ չեն, նրանք մի քանի օր գնացել են հանգստանալու։ Ահա, Բալես, էսա, ես ձեզ շատ լավ տեղ եմ բերել։ Հա, պապ, շատ, երեխեն կոթափոխվի։ Երեխեն, հա, լավ չեր լինի, դու էլ օթափոխվեիր, ափսոս, Մաքսս մեր հետ չի։ Դու էլ ես մնալու, պապ։ Հա, բայց ասեցի մնալու եմ, ինչ չես ուզում, եթե չես ուզում, կարող եմ հենց իմ էլ հետ գնալ։
Չէ, պապ, եթե դու մնաս, ես ավելի հանգիստ կլինեմ ու չեմ մտածի, որ ամեն վարկյան Սպարտակը կարող է հայտնվի ու երեխուն տանի։ Ես էլ դրան եմ սպասում, թող մի հատ հայտնվի, կծեմ քաց ու ստակեն կան խփեմ ինքն ու իրա բամբալաբուբուն խառնեմ իրար, ես դրա ոտները ջարդելու եմ, ես երեխեն ա մեղքս գալիս, սաղ կյանքի իրա հորը կալյասկի մեջ ա տենալու, արի։ Պապ, մի բան էլի խնդրեմ, դու մեր բաժանությունը մի օգտագործի նրա համար, որ նորից թշնամություն սկսես նրանց դեմ։ Այմ արդ հասկացարի։ Արայն օրն եմ ընկել, որ բոմժերի մոտ եմ կնգաս ու երեխուս մանգանի։ Բոմժերը գնացել են հանգստանալու, ջեպկիրն օֆիսում չի, ոչ ոք չի իմանում երբ կգա։ Ինչ շատ չեն այդ զուգադիպությունները։ Արա, մոռացել էի, արա, մանոյին ա պետ զանգել։ Ինչ եմ ընկեղավ վայ սալուձուր։ Դրանք հաստատ տղուս խփել են թևերի տակ ու պոկվել են կեղը։ Ով, ով, բայց Էմիլին պետք ա տանը լիներ։ Չէ անհասանելի։ Չէ անհասանելի է։ Ու ինչ անեմ։ Այ։ Սպարտակն ինչի է ինձ զանգում։ Ալո։ Գեղնեք։ Ինչ ասեցիր Սպարտակ։ Ասում եմ երեխուս առը թռել եք ձեր գեղը։ Նախ տոնդ կարգավորի Սպարտակ ջան։ Դու իրավունք չունես ինձ հետ գորալով խոսելու, հարգանք ունեցիր։ Մանը վատ է, մեռած եմ, հորս արև տեղս չեմ գտնում։ Քրոջդ աղջիկը երեխուս վեգալը թռելա, չկան, սաղ քաղաքընկած իրանց եմ մանգալի։ Ես ինչ ես խոսում Սպարտակ ջան։ Ճիշտն ասած, ես Վարդին էի ճանապարհում, հիմա եկել եմ տուն, այսինքն Կարպիչ ենց տուն, այն էլ տանը մարդ չկա, Էմիլին էլ անհասանելի է, չգիտեմ, ես ինչ է կատարվում։ Քրոջդ աղջիկը եկել է մեր տուն, երեխուս վեգալ է թռել է, չկա, վերջի հույսս դու էիր, ասի երևի քո հետ գնացած կլինի գեղը, այն էլ դա հասկանում եմ, որ հետ իտես միամիտ չի, գիտեր, որ իրանը տեմ ման եմ գալու։ Այդ հենց նա, այդ հետ շուն նարը, հենց իրան պետ կալնում, լավ է ճոգողա դարնում։ Չէ, այսպես չի կարող շարունակվել, Սպարտակին կանգնեցնել ա պետք, իսկ դա իմ ուժերից վերա, այ յուրանքը կարողանա և պարտավորը։ Ես էլ մտածում էի, որ նամակներով պետք ա սրանից հետո շփվենք։ Մեր շփման միակ պատճառը Սպարտակն ու մեր թոռները կարող են լինել։ Հասկացնել ես տալիս, որ ուզում ես բաժանվես։ Հավանաբար դու ինձանից շատ ես ցանկանում, բայց ես դրա համար չեմ զանգել։ Ինձ պետք ա, որ դու Սպարտակին կանգնեցնես։ Ինչ է Սպարտակը ինչ անում, որ ես էլ պետք ա կանգնացնեմ։ Էմիլին եկավ ու երեխուն առանց ինձ ասելու տարավ։ Սպարտակն էլ գժված Էմիլին ու երեխուն ա փնտրում։ Հլա երեխուն սարքել եք խաղալիք։ Իրար ձերքիս փախցնում եք, գնդակ եք սարքե, տշում եք, ստե տշում եք ընդե։ Ես չեմ զանգել, որ մեղադրանքներդ լսեմ։ Սպարտակը կարող ա սխալ քայլեր անի, իսկ դու պարտավոր ես նրան փնտրել ու գտնել։ Այկնիկ դու լրիվ գժվել ես, որտեղից գտնեմ, եթե չեմ իմանում ուրա։ Կարպիչի տուն էր գնացել, բայց Էմիլին ընդեղ չէր, ինձ էլ ասեց, որ դռնե դուռ ընկած Բեկնազարյաններին ա փնտրում։ Այդ լակոտը տան ուղելի ապուշա։ Մի բան արա, Սպարտակին գտիր, կամ երեխուն վերադարձրու, որդիդ դրա համար քեզ շատ շնորհակալ կլինի։ Արա, ստիպում ես, որ ես էլ գնամ իմ հերթին երեխուն գողանա։ Բայց ինչ տխուր պատմություն ընդհանրապես։
Ընտրես, աղջիկ ջան։ Ես ձեզ կուղեկցեմ տուն։ Հարկավոր չի։ Վստահեք, որ ձեզ լավ եք զգում։ Ես ինձ այլևս երբեք լավ չեմ զգա, բայց ինչ արած, ոչինչ փոխել չեմ կարող։ Զավենն ու Անժելա։ Թե Նատան։ Հարց, որ տանջում է Յուրի Բալայանին։ Ես ու պապա թշնամիներ դարձանք։ Ոնց կարա մարդկանց մեջ այսքան մեծ սեր լինի ու միաժամանակ այսքան ատելություն։ Կամ էլ ես ինքս ինձ եմ խաբում, ատելություն չկա։ Ես չեմ կարող նրան ատել։ Արաս լավ եկաք, այդ չերս ապարան է, իկ կալիս, արա։ Չնայած լավ եք արել, Ռուսն ասում է, ծիշը եծիշ, դալշը բուծիշ, լավ եք արել, որ դանդաղ եք եկել, ապրեք։ Մալած ես, լավ տեղ ես բերեք, ավոր ճամ, պապայի գերեզման։ Այ արա պապայի գերեզման, ես որ ասում եմ վերջում ես լակոտնա ձեզ պահելու, ինչ չեք հավատում, սա որ այսօր ես լեզուն ունի, դուք պատկերացնում եք 15 տարի հետո ինչ լեզու կունենա։ Խաղոր ջան, դեբիլի պես խոսում է, երեխայերի ուշադրությունի դարձրա։ Էդ դու մասիր դեբիլ, այ ֆրո, արի ասեմ, է։ Էդ իմ հետ ես, հա, ուրիշ։ Սա է դեբիլերը, ալտես ինչ դուխ կա մեջը, քեզ էլ լեզվա կոխարեց, ֆրիկ։ Խաղոր ջան, մենք էլ ենք ես հյուրանոցում մնալու։ Այդ ձեր ցավը տանեմ, կարող է դուք իմ ատամները հաշվել եք։ Ինչի՞ ես ինչի տեր եմ, ինձ պահեմ ստեղ, ձեզ պահեմ ստեղ, հենա, ես դիմացի անտառում, մի հատ պալատկա եք խփում, հաց ու պանիրը ես կառնեմ, ըտե յոլա գնացեք։ Հա, բայց մենք միշտ պատրաստ ենք, ոնց դու ասես տենց կանենք, Խաղոր ջան։ Չվախեցան, Խաղոր ջան։ Խաղորը ձեզ է խոսացնում։ Այ բալե, սրանք դմբո են, բան չեն հասկանում, ուրեմ ապրելով կապրենք ստեղ, այս կոտեջները մի քանի հատ կոտեջ կզբաղացնենք ու կհանգստանանք մարդավարի։ Խաղոր, իսկ ինչով էր պայմանավորված գալու թափչությունը։ Այ բալան, ոչ չեմ սիրում ձեր այդ սուտի մուտի հարցերը, որ տալիս եք դուք։ Պատիվ ունեմ։ Բարև, Խաղորի աղջիկ ջան։ Բարև, Էմիլի։ Խաղոր, չգիտենք, որ աղջիկը ու թոռը դել են ստեղ լինելու։ Ես էլ չգիտեի։ Դե լավ, հիմա իմացաք Սաղաթ ինչ ինչոց է։ Այն երկու դեբիլներին որտեղ եք մոռացել, արա։ Եթե Բավի ու Միշի հետ էս ճանապարհին են։ Հա, դրանք փաստորեն միջև իրիկուն հազիվ էլ հասնեն, վախենամ սաղ ճամփեն բարևելով գան։ Ո՞նց բարևերով։ Այսօր արաբոտ բարևել են։ Այ, չէ արա, ես որ իմ աչքով էլ տեսնեմ, չեմ հավատա Միշիկիցս։ Չէ, չէ, հաստատ բարևել են, ես եմ տեսել, պապայի գերեզման։ Արա լավ, արդեն շաշաշ դուրս ես տալի այդ դմբոյի մեկը։ Լավ, գնանք կոտեջները տենանք, գնանք, դավայ, եկեք, արի։ Պապայի գերեզման բան չեմ հասկանում։ Դավայ, արի, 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 չեմ ես ինձ այսքան վատ զգում, մեղավոր զգում, ինչի համար, չէ որ ես ոչ մի վատ բան չեմ անում, ինձ համար, որ իմ արածները պախարակելի չեն, Յուրի Բալայանի քայլերի դեմ իմ քայլերը ոչինչ են։ Յուրի Բալայանը որոշել է ինձ քաշի խաղի մեջ, հա՞։ Լավ, ես էլ լուր իմ դերը կխաղամ, մինչև տեսնենք ինչ է ստացվում։ Իմ այս հանդիպումը տեղին էր, ես պարտավոր էի սա անել։ Անժելա,
թե նա տան։ Յուրի Բալայանին տանջող շատ մի մեծ հարց։ Էմիլին ինձ բան չի ասել։ Մենակ գիտեմ, որ գնացել Վարդին ա տեսել, հրաժեշտ են իրար տվել, դա էլ իմացա, երբ որ գնացի Վարդին ճանապարելու, այդ ժամանակ ասեց, բայց այն որ եկել ա երեխուն տարել ա, քեզնից եմ իմանում։ Մանո, էլ մի սկսի։ Կարող ա էդ իմ մոր հետ տվե գնացել ա, երեխուն էլ հետ նա տարել ու քեզ էլ ասել են, որ գաս ինձ տեղ ապես։ Փրփուրներից ես կախվում, Սպարտակ ջան։ Ախր գոնե տրավաբանի լավ ինձ չես հավատում։ Ոնց էր Էմիլին հասցնելու մորը հրաժեշտ տար, հետո երեխուն վերցներ ու մեկներ։ Այդպես համ պատրաստի ոնց էր բեկնելու։ Դրան շատ չկա մանում։ Լավ, եթե չի գնացել, ասա ուրա։ Չգիտեմ, Սպարտակ ջան, իրոք չգիտեմ որտեղ ա։ Թեկուս գոնե ինձ համար իմանայի, այստեղ մնամ, թե գնամ գյուղ։ Մանու, ինքը չկա, երեխես չկա, մերը չկա, այն հերը չկա։ Հա, մոռաց այն բոմժերը չկան։ Ատենց զուգատիպություն չի լնում, չի կարա, ատենց մի անգամից ենց սաղ ծնդեն։ Շատ շնորհակալություն, որ դուրը բացեցիք և ներս թողեցիք։ Եթե քեզ դրսում թողնելու մտադրություն ունենայի, չէի զանգի ու չէի դիմի քեզ։ Ապրես։ Ուրա երեխեմ, թե կարող ասես Էմիլին տարել ա, իրան էլ ա տարել։ Յուրա, շատ լուրջ ու վտանգավոր իրավիճակ ա ստեղծվել, այդպես որ այս հարցին սթափ մոտեցիր։ Սպարտակս գլուխը կորցրած ընկել ա երեխուն ա մանգալիս։ Լավ է, որ Էմիլին էր ընկած երեխին մանգալի։ Չեմ հասկանում, դու ում կողմից ես։ Եթե որդուդ կրկին երկրորդ պլան ես գցելու, ապա լավ կաներ չգայիր։ Որսի քեզ չթվա, թե դու ինձանից շատ ես հարգում ու սիրում մեր որդուն։ Իսկ ես չեմ էլ հերքում, որ դա այդպես է։ Այո, ես քեզնից շատ եմ սիրում որդուս։ Իսկ քո սերը մասնատվել ա։ Ըստ երևույթին, այն մեծ մասամբ վայելում ա քո ապօրինի որդին։ Այ, այ իրական քո իսկական դեմքը երևում ա, էլի։ Ուսուտ ա, որ դու սիրում անհանգստանում ես քո որդու համար, ոչ։ Դու քո այդ վիրավորված ինքնասիրությունից դրդված ես այդ խոսում։ Չհամարձակվես։ Եթե միչև հիմա ես շարունակում եմ ապրել, որդուս համար եմ անում դա։ Իսկ ավելի շատ իմ ու այն տղայի տանուի կյանքը թունավորելու համար, ու ավելի շատ որդուդ ես թույնն է շնչում։ Հեռացիր, հա։ Եթե սա է քո օգնությունը, ապա դա մեզ պետք չի։ Դոլը ձենդ կտրի, հեռացիր, Բալայանների տանը երբեք կանայք չեն թելադրել։ Ուսարանից հետո չհամարձակվես քո կանքն ու քո մտքերը թելադրել, որտեղ կանացի թելադրանք չի անցնի։ Որդիդ հիմա իրեն պատե-պատա տալիս, իսկ դու եկել ես ու էլի նորից այն մեկի շահն ես առաջ տանում։ Դու լսինչ իմ տրամադրության, իմ դրության մեջ դարապես չես մտնում, չես դեմ տվել պատին, սխմել ես ու շուրջս կտրում ես, ու չես հասկանում, որ ամենից վատ վիճակի մեջ ես եմ հիմի։ Ոչ, իմ ու Սպարտակի չափ վատ վիճակում ոչ ոք չի կարող լինել, իսկ եթե հանկարծ իմանա, թե ով ա իր թշնամին տանոն… Գումարը լինել տեղերը փոխել, իսկ գումարը չի փոխում, իր համար տարբերություն չկա, թշնամին թե եղբայրը… Նա նրան եղբայր չի։ Այ տես է, տես թե որտեղից այդ թույնը գալի, այդ դու ես տղիտ ներարկել այդ թույնը։ Եթե ես ներարկող լինեի, Յուրա, մի անգամ այն ինձ այլ ձև կպահեի։ Ես միայն Սպարտակի կյանքի համար եմ անհանգստանում, ինձ միայն Սպարտակի երջանկությունն ա հուզում, իսկ առանց Զավակի ու Էմիլի նրա երջանկությունը խախլված ա։ Հարա, քո հետ չեմ, բանը, բանիշը, այն հոգնածին, այն բանը, այն Միշիկին, ո՞նց էի դրա մասին մոռացել, որը սարևետի կիմանա քուրն ու հերնուրեն։ Հա, երևի թե կիմանա։
Չոք մեզ հորս արև էտի իշկան կորած դեմքա, որ երկուսով դրա գոյության մասին մորացել էինք։ Սոքըտ խմեզ վերջացնեց նոր զանգ ես, թե ոնց։ Ում, Միշին։ Չէ, այս օբյեկտի տիրոջ ասես է սոքը խի այս կան թանք։ Միշին, բա ու Մանո ջան, զանգի տենանք ուր է, զանգում ես, թե զանգեմ։ Քավորը զգացել ես, որ ամեն ձև ուզումը քեզ կապի իր աղջկան։ Դրա համար էլ մեզ ափալ-թափալ բերեց տեղ։ Եթե դու չես ուզում իմ հետ պրոբլեմ ունենաս, էլ չհիշացնես ինձ Քավորի աղջկա հանդեպ տածած իմ զգացմունքների մասին ու չշահարկես։ Կներես աղբերս, բայց ոնց որ քեզ էլ դուր չեն գալիս Քավորի քայլերը, հա՞։ Օգտագործվողի դերը կյանքում իմ սրտով չի եղել ու դա ձեր համար գաղտնիք չի։ Ենկա ջան, ինչ-լավ է, որ դու էլ ես մեզ հետ, թե չէ եստեղ սպիտակ ագրավ էի լինելու։ Դո դու ինձ սպիտակ ագրավ, դու կաչաղակ ես, այ բալա։ Ինչ արա, ինչ ես աչկերը չռել վրես, լա, բոզերը ծացեց, ես ակարող ագայն իսպանական ծուլերի նման տատոշս, ծակի։ Լավա զանգ եկավ գնացալա, թե չէ բանս բամբալա բուբու էր լելու։ Միշին ու բաբին մի նեղացրու։ Բաբի գնանք, տեսնենք որտեղ ենք մնալու։ Դավ ջան, հիմա գնանք։ Ենկա ջան, կարող ա դու էլ միանաս մեզ։ Չէ, մաքուր օդա, երեխու հետ կզբոսնենք։ Լավ։ Ջան։ Հա, ոչ ես բարկանում։ Ինչի համար։ Դե որ սանիկներից հավաքել եմ իմ շուրջը։ Պապ, դա քո իրավունքն է։ Ես քեզ թելադրել չեմ կարող։ Ու նրանք ինձ չեն խանգարում։ Եփ հասցրեցի դու այդքան մեծանալ։ Ահ! Ջոն, մանո կներես, լրիվ մոռացել էի, որ գոնե զանգեի քեզ զգուշացնեի։ Համել ես մտածում էի, որ ամքան քեզ ասած կլինի։ Ես էլ անհանգստանում էի։ Ամեն ինչ նորմալ է, անհանգստանալ պետք չի։ Լսի, եթե ուզում ես, դու էլ կարաս մեզ միանաս։ Հաստատ ամքան ուրախ կլինի, երեխու հարցում էլ կօգնես։ Բայց դե բաբին էլ աստեղ։ Բաբին։ Հա, պապան սանիկներին էլ ա կանչել։ Հը, մանո, ի՞նչ ասում, ասեց ուր են։ Միշտ էլ տեղյակ չի հայրն ու քույրը որտեղ են։ Ո՞նց է տեղյակ չի։ Որը սարև է դիով արա, մարդը տեղյակ չլնի իր անտանիքի անդամներն ուր են։ Վա, եթե Սպարտակն իմացավ։ Բայց հոգնածին չասիր մի հատ իր բոմժ ընկերուց հարցրեն իր այդ բոմժ թայֆեն ուր ա, դրանք են կորած։ Նախ այդպես մի արտահայտվիր, Սպարտակ։ Բացի այդ չէ, չեմ հարցրել, բայց գիտեմ, որ բաբին իր հետ է։ Որտե՞ղ ավի մտի էլի ֆրիկ։ Դե կամատնեմ։ Վիճոկ։ Տանոն ինչի՞ չմիացավ մեզ, որ Երանի չէր իմանայի։ Ախպեր ինքը Սաղիցը շատ չէր ոգևորված Քավորի տրամադրությունը բարձրացնելու ու ստեղ գալու հետ կապված։ Հիմա ոնց տայում ես, Սաղիցը շատ ինքն է մանթով ֆրֆռում։ Չասեմ ինչի, երկուսից է պարզ է։ Հա, բայց իսկ պարզ չի Քավորի քաղաքականությունը։ Քո արև բան չեմ հասկանում։ Իսկ ես հասկանում եմ, Քավորը ուզում է իր աղջիկան իր թոռան հետ կապի մեր տանոյին։ Ինչը որ շատ հրավտանգ է։ Երկու աղբեր իրար կմորթեն։ Մորդ որ ճանապարում էիր, բանման չասեց, որ փոխանցես ինձ։ Փոխանցեց, որ գտնես ապորինի զավակիդ։ Այդ ցավը տանեմ քեզ, ունեմ շատ եմ խերվել, մի հատ էլ ապորինի զավակ գտնեմ հիմա։ Չնայած չեմ թաքցնում, եթե ֆրիկ եղներ երեխես,
շատ էլ ուրախ կլինեի։ Գիտեմ, ու հաստատ շատ ավելի ուրախ, քան որ ես եմ տղետ։ Այդ բալապա ինչ ես ուզում։ Այսքան ժամանակ այդ անդաստիրակին մի հատ մարդավարի չկարողացար բարևել։ Երևանից մինչև Ծաղկաձոր եք գալիս, այ բալա, Երևանից մինչև Ծաղկաձոր, դա գիտես քանի կիլոմետր է։ Դաժե այն Դավիթիկը հասկացել էր արդ որ քեզ ու այդ անդաստիրակին պետք է մենակ թողեն։ Իսկ դու չէիր հասկացել, որ ձեզ մենակ են թողել, որ այդ ամբողջ ճանապարհին գոնե մի անգամ մի տեղ մարդավարի իրար բարևեիք։ Պապի, ինչքան կարաս համբերությունս չափես։ Ես էլ եմ մարդ, ես էլ պորտկալ գիտեմ։ Ոչ, չպորտկաս ցավը տանեմ, այտենց բան չանես։ Դա գիտես հետո ինչ ստրեսների առաջաբերում կանգնացնում մարդուն։ Պետք չի։ Մանավանդ բարևելու ժամանակ չի կարելի։ Դու ավելի լավ ասենց ես մաքուր բնությունը, օդը, բան ասենց վայելի։ Պապատ քաղաքը տակնո վրա առած կլինի հիմա, որ քեզ գտնի։ Բայց ես քեզ չեմ տա նրան։ Ստիպված կլինեմ պապայի օգնությանը դիմել։ Իսկ պապան էլ մեջտեղում իր շահն ա պաշտպանում։ Նա քո հոր եղբայրն է։ Բայց դու նրան երբեք այդպես չես կանչի։ Որովհետև քո խելար հայրը նրան երբեք չի ընդունի։ Ինչի է ինձ թվում, որ ես խճճվել եմ իմ զգացմունքների մեջ։ Վայ, այ բալա, մեռան հանգստությունից։ Ցող կարող կնգս Բեկնազարյան նման գալի։ Չկա, սաղանցել են հողի տակ, ու ջիրան կամ ուշ տախես։ Ես կամ կգրժվեմ, կամ կվերնեմ, մամա ջան։ Ես ուտեղը մի գժվի, որովհետև Հանրապետությունը մտենց հոգեբույժ չկա, որ կարողան այդ կարգի հիվանդությունը բուժի, իսկ դու ստանել եք հեզ անհնարը։ Ուր ես գնում, Սպարտակ։ Մամա ջան, ոնց որ քեզ հաճելի է ստանը հյուրեր ընդունելը, այն մի հյուրի պատճառով այսօր երեխես չկա, հիմա ինչ ես ուզում որ լինի։ Լսի այդ տղա, լագոտ մեր այդ պատրաստ է իր կյանքը քո համար տալու, այդ կան ապերախ չի կարելի լինել։ Ոչինչ, ես իմ որդուդ չեմ նեղանում, ես շատ լավ հասկանում եմ նրա հոգեվիճակը, նրա խոսքերը խոցելի չեն։ Չէ, չէ, լսվաս իմ մամա ջան, հա, ես ապերախտ եմ, բայց ես մեղավոր չեմ, պապա ջան, ապերախտությունը մի տեսակ ժառանգական է, Բալայանների արյան հետ է գալիս, մերս այդքան բան է արե, այդքան բան է կուլ տվե, բայց այսօր ինչ ա ստանում, հը? Սպարտակ, աստված սիրես, ինձ համար հորդ հետ մի վիճի, հա? Չեմ վիճում, մամա ջան, ես այդքան էներգիա ու հավես չունեմ, ըստ իրականությունն եմ ասում, որ սաղս աչքերներս լավ բացենք, նայենք դրա, ոնց որ ինձ սարքիր չուլ, այն բոմժին հանիր բարձրացրիր, ինձնից խելացի սարքիր, ասիր հալալա, այնպես է մորս դեպքում էլի պապա ջան, սաղ կյանք ինչ ասես կուլա տվե, ամեն ինչ ներելա, ու այսօր դու ուրես ինքը ուրա։ Սպարտակ, երևի մերս պետք է ջեբկիրի աղջիկը պես մեզ հավաքեր գնար, որ ճիշտ ըլնես, չէ՞։ Լրացրիր, հա, շնորհակալություն։ Ռենա, երեխին գնար, տար դուսը մանեկիդ, ես զրուցում եմ։ Իսկ ես զրուցելու բան չունեմ։ Ես ունեմ Զաթո, ես կասեմ դու կլսես, արի վեր ընգի։ Գնա մամա։ Արի, արի գնանք մենք, արի բանս։ Նանցի վեր ընգի։ Զգում եմ ես, կարպիչն ինձ խաբում է, երբ Ֆրիկի հետ խոսեմ ինձ համար ավելի պարզ կդառնա, հավանաբար Ֆրիկին համոզելա, որ իր հետ խաղի մեջ մտնի, ձևացնի, թե իմ տղան չի։ Հա, տեսան ես եմ չեն բացում,
Բայց ես չեմ հանձնվի, պիտի բացեն ու ես պիտի խոսեմ Ֆրիկի հետ, թե չէ հիմարի պես հավատացի Կարպիչին ու վազեցի ուրիշ մանկատներում որդուս փնտրելու։ Ինչ պետք է ասես, որ ճղայնացած էր մի բան էլ ասիր, հա, բոմժ ինձնից բարձր չի, բան պատահական ասիր, ավելի պատահական։ Ես կարող եմ իմ ասածը նորից կրկնեմ։ Պետ չի, ես դրանք շատ լավ հիշում եմ, բառ առ բառ, հատ առ հատ, ու միջև կյանքիս վերջը հիշել է։ Դու Էմիլին չես սիրում։ Որս արև, երանի չէր, այդ բապշի ինչ կապ ուներ էդ տեսպային էդ թեման չեմ ասկանում։ Չես սիրում, կամ էլ սիրում ես, չես կարողանում, այնպես անել, որ ինքը հավատա, որ դու իրան սիրում ես, չես կարողանում նրան ներման նարժանանաս, չես կարողանում ասես, որ հա, ինչ-որ արել ես, ինչ-որ պատահական բան աստացվել։ Հա, պապա, սաղ ճիշտ ես ասում, բայց խես էտ ամեն ինչ ասում եմ։ Նույն էլ ես տղաջոն, դու պատկեց, որքան եմ ես քեզ սիրում, ու իրականում պետք էլ չի ասել, թե ես ինչքան եմ քեզ սիրում, ականջ ունեցողը, աչք ունեցողը կտեսնի, թե իրան ինչքան են սիրում, ու կարիք չկա դրա մասին ասելու։ Չա, ճիշտ ես, պապա ջան, աչկել ունեմ, ականջը ունեմ, բայց ավելի լավ մի քիչ քիչ սիրեիր ինձ, քան այն ամեն ինչը ասեիր։ Իսկ դրանք ինչ են խոցել, որովհետև հոգուդ խորքում համաձայն ես չէ իմ ասածների հետ։ Ինչի հետ եմ համաձայն, պապա, որ այդ բոմժ ինձնից բարձր ա, ինձնից խելոք ա։ Դու կյանքում երբ ես սովորելու մարդկանց գնահատել իրենց բարձունքից, ոչ թե ֆինանսական վիճակից դուրս գալով։ Ֆինանսականը հեչ կարևոր չի, պապա ջան, ես այդ բոմժին ատելու հարյուրատ պատճառ ունեմ ու հարյուրատը կգտնեմ, բայց հաստատ ոչ ֆինանսականը։ Չէ, մի զրույցով, մի խոսակցությունով քո բնավորությունը փոխել չի լինի, բայց լսի ինձ, տղա ջան, արի դանդաղ փորձենք փոխել դա, ես ուզում եմ մեր ընտանիքը փրկել։ Պապա ջան, ի՞նչ ընտանիք է, ի՞նչ ընտանիք ենք ուզում փրկենք, վերականգնենք, էլ նայի ուր ա քո ընտանիքը, դու ուր ես, ես ու մերս ուր ենք։ Պապա ջան, մորդ վերցրու տուն եկեք։ Ո՞ր տուն, պապա, հեն տուն, որ ինձ ամեն ինչ ասեցիր, ինչ ասես ասիր մորս ու պապուս ներկայությամբ, ես ոնց կամտե ապրեմ, ինչ երեսով գամտե ապրեմ։ Դու լակոտ, ես քո շահերից ելնելով դա ասեցի, ու դու մտ լակոտությանդ վերջ տուր, գոնե սովորի այդ Կարպիչից սանեկից։ Այ հորս արել, որա, լավ հասկցա, պապա ջան, ես էլա չէ քո տունը, ես էլա քո փողերով առատ, հաչկաս տեսես շարած, քաշեմ կգնամ։ Լսի, այ լակոտ, ուզածս հետևյալնա, որ դու մեծանաս, հասունանաս, թարգես քո այդ լակոտությունը, դրա պատճառով կորցրիր, քանդեցիր ընտանիքդ, տղիցդ զրկվեցիր։ Հա, ես լակոտ եմ, անուղեղ եմ, չգիտեմ, ամենավատն եմ, հարց չկա, բա դու, պապա, դու էլ խոմ կայացած հասուն մարդ ես, սաղ քաղաքը Յուրի Բալայանին գիտի, բա քո ընտանիքը ուրա։ Ճիշտ ես ասում, ես էլ եմ քո տարիքում ժամանակին այդ տեսակ ապրել, բայց պատասխան եմ տալիս հասուն տարիքում, ու դու ինձանից լավ գիտես, թե ինձ ձևով եմ պատասխան տալիս։ Ես չեմ ուզում, որ նույն էլ չես հետ պատահի։ Իմ հետ արդեն հմի ա պատահի, պապա ջան, ես հմի եմ պատասխան տալի, կնիկս չկա, տաղուս վեկալ է, ես իմ ուրա գնաց է, պապա, ճոգում ես, ես մեռում եմ, ես կգժվեմ ես ամեն ինչից։ Դու այլ լակոտ, եթե դեն չարունակես, հա կգժվես, եթե լակոտությունը չթարգեցի, երեխուցդ կզրկվես։ Դե բա ոնց, պապա, քո աշկին միշտ ես եմ մեղա, որ սաղ ճիշտ են, սաղ լավն են,
բայց ես ամենավատն եմ քո աչքին։ Դա լակո դու չես հասկանում, որ ես չեմ։ Ես չեմ ուզում քեզ հուսահատ տեսնել։ Ասա ինչ կարամ անեմ քո համար։ Քեզ ներողություն մի տու, պապա ջան։ Ոչ մի բան եմ պետք ինձ քեզնից։